Գեղարեգ կրթամշակութային հասարակական կազմակերպության և Գավառի համար 8 միջնակարգ դպրոցի համատեղ նախաձեռնությամբ Պատիվ, ունեմ, ռազմահայրենասիրական ծրագրի շրջանակներում կազմակերպվել էր Մայիսյան հաղթանակներին նվիրված միջոցառում։ Ծրագիրն իրականացվում է Գեղարեգ կրթամշակութային հասարակական կազմակերպության և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի, որպես Հայաստանի Հանրապետության նախագահի գործընկեր կազմակերպության կողմից հայտարարված դրամաշնորհային մրցույթի շրջանակներում։ Միջոցառումը մեկնարկեց Գավառի համար 8 միջնակարգ դպրոցի աշակերտ հայրենիքի համար իր կյանքը զոհած Զոհրաբ Բալաբեկյանի անունը գրող դասարանից։ Այստեղ ծաղիկներ դրվեցին նրա հիշատակի անկյունում։ Միջոցառումը շարունակվեց դպրոցի դահլիճում, որտեղ աշակերտները իրենց կատարումներով հանդիսատեսին ներկայացրին մեր ժողովրդի անցած ուղին ու Մայիսյան հաղթանակների կարևորությունը, ավարայրից մինչև մեր օրեր։ Պայծառ ամիսն է, դերևս 5-րդ տարում այնքան ժողովրդին կանգնեցրել են հավատի ու ազգային ինքնության կորստի վտան մի առջև։ Հայ ժողովրդի կյանքում ճակատագրական նշանակություն է ունեցել ավարայրի ճակատամարտը։ Սադարապատի ճակատամարտը հայ ժողովրդի փայլուն էջերից է։ 1918 թվականի մայիսի 28-ին վերականգնվեց հայոց պետականությունը, փորձակվեց Հայաստանի Հանրապետությունը։ Հայրենիքը հայոց մայրերին այցելեցին 1945 թվականի մայիսի 9-ին։ Մեր սուրը իրապես փառքով դրեցին պատյան, մեծ թվով մարշալների, գեներալների և այլ հերոսների կատարած խրագործություններով, ավաղ նաև բազմահազար զոհերի գնով։ Միջոցառմանը հրավիրված էին Գավառի զինկոմի աշխատակիցներ, զինկոմ խաժակ Սուչյանի գլխավորությամբ, Արցախյան ազատամարտի մասնակիցներ, զոհված ազատամարտիկների ծնողներ, հացառատ թաղամասի բնակիչներ, ուսուցիչներ, աշակերտներ և այլ։ 6-րդ դասարանցիների հետ միջոցառմանը մասնակցեցին նաև իրենց ավագ դասընկերները՝ Քյավառ հեռուստաընկերության ավանդական պարերի դարույն խումբը, Գեղարեգի անդամները։ Միջոցառման մասնակիցներն իրենց կատարումներով կարողացան հանդիսատեսի մեջ արտնացնել ըմբոստ իր հողի համար մարտնչող հայրենասերին։ Նրանք ոգեկոչեցին հերոսների սխրանքները և բեմում հանդես եկան հերոսական նոր էջեր կերտելու պատրաստակամությամբ։ Միջոցառման ողջ ընթացքում խրոխտ պարերը, երգերն ու խոսքերը դահլիճում ստեղծել էին իսկական տոնական և հաղթական տրամադրություն։
ձեռքով, հայոց լեռներն ակնածանքով, կխոնարհվեն քո դեմներին, բաշը քսած քո ձեռքերին, իսկ թե չար են լեռները մեր, հրաբխի բներն անմեր, որ լռել են բաշ չեն անքեր, քեզ լավայով կարձագանքեն, որ լեռներ են քշում տանում, զգույշ խոսիր Հայաստանում։ Պատիվ ունեմ ռազմահայրենասիրական ծրագրում ակտիվորեն ներգրավվելու իրենց օրինակով ռազմահայրենասիրական ոգի ու ազգային արժեքներ մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության գործում ունեցած անգնահատելի ավանդի համար դպրոցի ակտիվ աշակերտները եւ միջոցառման կազմակերպիչ Աննա Խաչատրյանը պարգևատրվեցին պատվոգրերով։ Գավառի համար 8 միջնակարգ դպրոցի տնօրեն Վլադիմիր Սարգսյանն իր հերթին կարևորեց Գեղարեգ կրթամշակութային հասարակական կազմակերպության հետ համագործակցությունը եւ նման միջոցառումների կազմակերպումը։ Բոլորի շնորհավորում եմ Մայիսյան հաղթանակների առիթով։ Ամեն մեկը այս հաղթանակի հետ որոշակի հիշողություններ ունի։ Տաստված, որ իսկապես հայ ժողովրդի համար ոչ միայն հաղթական ունեն մայիս ամիսները, այլ հաղթական ունեն մեր բոլոր ամիսները։ Այսօր մենք ևս մեկ անգամ պատվով հիշում և տոնում ենք Մայիսյան Եռատոնը և մեզ համար մեծ պատիվ է գտնվել այսօր Գավառի թիվուտ միջնակարգ դպրոցում, որովհետև այս դպրոցը միշտ առանձնացել է ռազմահայրենասիրական ոգով և ռազմահայրենասիրական դաստիարակությամբ։ Միջոցառման վերջում դպրոցի այգում կազմակերպվեց խորհրդանշական ծառատունք ի նշան Մայիսյան հաղթանակների։ Գեղարեգ կրթամշակութային հասարակական կազմակերպությունը եւ Պատիվ ունեմ ռազմահայրենասիրական ծրագիրը գրանցեցին իրենց հերթական հաջողությունը եւ ես եկա այն Գարեգին Նժդեի այն համոզմունքին, որ եթե ուզում ես գուշակել երկրի ապագան, ապա նայիր նրա երիտասարդությանը։ Ես վստահ կարող եմ ասել, որ մեր երկրի ապագան գուշակված է, քանի որ ունենք ռազմատենչ, պայքարող ու նվիրված երիտասարդներ, որոնց ոգևորում են նմանատիպ նախաձեռնությունները։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։